Վեմ ձայնադարան Հարգելուն կնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հայելի հաղորդաշարից։ Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, եթերում հայելի հաղորդաշարն է, խոսափողի մոտ է լրագրող Լիլիթ Ավագյանը։ Հայ գրականությունը շատերի համար ավարտվում է Հովհաննես Թումանյանով կամ լավագույն դեպքում Հրանտ Մաթևոսյանով։ Սակայն մենք ունեցել ենք եւ այսօր էլ ունենք գրողներ, որոնց գրականության մասին տեսակետ չունենք սոսկային պատճառով, որ ծանոթ չենք, պարզապես չենք ընթերցել։ Վեմ ռադիոկայանը մասնավորապես հայելի հաղորդաշարը փորձելու է լրացնել այդ բացը տաղավար հրավիրելով գրողների, գրականագետների, որոնք կներկայացնեն կոնկրետ գրողի նրա ստեղծագործությունները։ Այդ դեպքում միայն գրողին ճանաչելուց, ընթերցելուց հետո մեզ թույլ կտանք կարծիք հայտնել, մերժել գրողին, թե փորձել հասկանալ, ընկալել նրան։ Այսօրվա մեր զրույցի առանցքում արձակագիր, դրամատուրգ, էսեիստ, կինոսցենարիստ Աղասի Այվազյանն է։ Այս տարի ի դեպ նշվեց նրա 90-րդ հոբելյանը։ Նրան կներկայացնի գրականագետ Անի Փաշայանը։ Անի, նախ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, դուք անձամբ շատ մտերիմ եք եղել վարպետի հետ եւ եթե չեմ սխալվում, անգամ ձեր տեխնացուական թեզը հենց Աղասի Այվազյանի գրականությանն էր նվիրված։ Գիտեք, մի փոքր բարդ է ներկայացնել գրողին այն դեպքում, երբ ընթերցողը կամ ռադիոընկերները այնքան էլ ծանոթ չէ նրան, սոսկ անվանն է ծանոթ։ Այդ դեպքում պետք է խնդրեմ նաեւ հաշվի առնելով այդ հանգամանքը փորձեք ներկայացնել Աղասի Այվազյանին այնպես ինչպես որ է, համեցեք։ Աղասի Այվազյանին մինչև տեսնելը ես արդեն խորապես ուսումնասիրել էի նրա գրականությունը, այդպես ստացվեց եւ լավ ճանաչելուց հետո, այսինքն կարդալով գրեթե մինչ այդ օրերը լույս տեսած բոլոր ժողովածուները, մամուլում լույս տեսածները, նրա այդ հարցազրույցները, այդ դրանից հետո միայն ես համարձակվեցի մտնել իր տուն եւ ծանոթանալ իր հետ։ Դա շատ հետաքրքիր հանդիպում էր, մեկ բան է մարդը մեկ ուրիշ է գրականությունը, այսինքն գրականությունը եւ մարդը կարող են շատ տարբեր լինել, ինչին ես բախվեցի, բայց մենք գործ ունենք բացառիկ ներկայության հետ մեր մտավոր մշակույթի պատմության մեջ, ով առաջին հերթին գրող էր, նաեւ կինոյի հետ մեծ առնչություններ ունեցող մեկը, ինչպես նաեւ նկարիչ, հրապարակախոս, իհարկե նաեւ միևնույն ժամանակ դրամատուրգ, հրաշալի քաղաքացի, մեծ հայրենասեր, այո, ամեն ինչ մշակութաբան, մի խոսքով կարող ենք չավարտել այսպես։ Աղասի Այվազյանը բազմաձայն արվեստագետ է, այսինքն հիմքը գրականությունն է, իսկ գրականությունից այսպես սերող արվեստի բոլոր տարատեսակները եւ յենթաճյուղերը եւ մեծ մտածող նաեւ կանխորոշող մարգարե եւ նորից անտեսված, բայց երևի թե այս վերջի շրջանում թողնենք այս բառը, որտեղ նա արդեն անտեսված չէ, շուրջ տասնամյակ եւ ավելի նրա ստեղծագործությունները լուրջ քննության են ենթարկվում, անավանդ նրա մահվանից հետո եւ այս բառը պետք է լքի Աղասի Այվազյանին։ Աղասի Այվազյանը մտնում է իրական, այսինքն կյանք գրական լուրջ հետազոտությունների կենտրոն առանցք։ Հետաքրքիր Աղասի Այվազյանի ուսումնառության շրջակայքը այն չափազանց լայն է։ Թբիլիսիի Գեղարվեստական ակադեմիա, Թբիլիսիի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետ, Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտ եւ ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտ։ Ձեզ այս լայնությունը եւ այս այսպես հակադարձությունը ուսումնական կենտրոնների ինչ-որ բանի մասին ասում է։ Այո, ասում է, որ գրող պետք է պատրաստվեր այդ ամենից, որովհետեւ գրողը ամեն ինչ պիտի իմանա, ինչպես են կառուցում շենքը, ինչ է քարը, ինչպես է այս բետոնը պատրաստվել, դրվել, կամուրջ ինչպես է ուրեմն կառուցվել, ճարտարապետությունը եւ ամեն ինչը գրողին պիտի հետաքրքրի, բայց Աղասի Այվազյանն ավելին է եղել, նա բռնցքամարտիկ է եղել։ Այո, նա բռնցքամարտիկ է եւ պատահական չէ, որ մի քանի պատմվածներում եթե տեսնում ենք բռնցքամարտիկի կերպարը, բայց դա անպայման չէ, որ ուժեղ լինի։ Կարելի է ֆիզիկապես ուժեղ լինել, սակայն ներքուս ոչ այն ուժը ներկայացնել, ինչը կարող էր ուրեմն բռնցքամարտիկը լինել։ Իսկ Աղասի Այվազյանը գրում էր մարդու մասին, որպեսզի մոտենար մարդու հոգուն, նա ամեն ինչ պեղեց, ուսումնասիրեց, որպեսզի լաբորատորիայում ստեղծագործական մոտենար հզոր ներկայությանը ամբողջովին մարդուն բոլոր կողմերից ուսումնասիրելով հանձներ թղթին այս կերպարը եւ դա լիներ խոստովանություն մարդու մասին։ Ինչով է Աղասի Այվազյանն առանձնանում հայ գրականության մեջ մյուս գրողներից։ Աղասի Այվազյանը մեր գրականության մեջ բացառիկ իսկապես ներկայություն ունի, որովհետեւ նա գնաց հոգու խորագույն շերտեր։ Ինչ չկար մեր գրականության մեջ եւ միջև այսօր էլ չկա, այսինքն հասկանալ մարդուն միջև վերջին կետը, ներել նրան, խորոց սրտի, այո, հանցագործին անգամ վատ մորը
եւ վատ մարդուն ընդհանրապես մարդասպանին անգամ բռնակալին, աշխարհակալին, որը պատրաստվում է ջախջախել մարդկանց, կործանել մարդկանց, ոչ թե ընդունել այս տեսակին, ոչ, պարզապես ներկայացնել եւ խորոց սրտի հասկանալ, որ նա էլ է մարդ։ Նա ստերեոտիպ պատմվածքում ասում է, եթե մենք ոչնչացնենք այս բոլոր տեսակներին, մենք մի օր կտեսնենք, որ կորցրել ենք մարդուն, որովհետև մարդը բոլոր ձևերով, բոլոր կերպերով մոլորակում պիտի երևա։ Եթե միայն սուրբ մարդիկ լինեն կամ ճշմարտախոսներ, երևի թե երկիրն այնպես չի պտտվի, ինչպես պտտվում էր, եւ ամեն մեկը իր տեղում պիտի լինի, ինչպես մասնագիտությունները։ Հերիկ Մարյանի խոսքը հիշեցի, որ ում էլ նա պատկերել է, չգիտես ինչու նրա բոլոր հերոսները մտավորական են, նույնիսկ մարդասպանը նրա մեջ կա մտավորականի, այսպես ատոմային ինչ-որ տիրույթ մոլեկուլյար, որովհետև նա էլ հետաքրքիր բանաձևերն ունի, ինչու է դարձել այսպիսին, ինչը դրդեց նրան, հասկանում ենք, որ ոչինչ հենց այնպես չի լինում։ Այս ամենը պիտի ուսումնասիրվեր, իսկ Աղասի Այվազյանը գնացել է այդ քայլին, դիտել է, պեղել է մարդուն, ամեն մի գրող մի առաքելություն ունի։ Աղասի Այվազյանի առաքելությունը սա է, գնալ դեպի մարդու անմիջական այդ օջախը խառնարանը հոգու, այսինքն խորխորատ, այն ինչ որ նույնիսկ երևի թե մարդն ինքն իրեն չի խոստովանել, Աղասի Այվազյանը իր հերոսի միջոցով խոստովանում է սպիտակ թղթի առաջ այդ մարդու փոխարեն։ Սովորաբար հայ գրականության հիմնական խնդիրն այն է, որ չափազանց հայկական է, գուցե նաև դժվար թարգմանելի, ինչպես օրինակ Հրանտ Մաթեոսյանի դեպքում է ընդունված, ասել ճիշտ է Անահիտ Բայանուրը հրաշալի թարգմանեց նրան, սակայն այդուհանդերձ այդ հայկականությունը, ինչպես նաև Թումանյանի հայկական հնարավոր չէ թարգմանել եւ ընկալելի դարձնել։ Ունի հայ գրականությունը այդ խնդիրը եւ Աղասի Այվազյանի դեպքում թերևս եւս կա այդ խնդիրը, քանի որ նա շատ քիչ լեզուներով է թարգմանված։ Ես նայեցի ռուսերեն, լիտվերեն եւ բուլղարերեն, կարծեմ, երեք լեզուներով։ Պարսկերեն, անգլերեն, ռուսերեն լավ է թարգմանվել, վատ չի թարգմանվել։ Փաստորեն վերջին տարիներն է եղել, որովհետեւ Թանագիտայանում չկար այդ տվյալը։ Փորձում էի գտնել։ 70-80-ականից նրան թարգմանել են արդեն։ Եվ լավ են թարգմանել, ես լավ թարգմանիչների մասն եմ ասում, Աղասի Այվազյանը մանավանդ ռուսերեն հրաշալի է թարգմանվել։ Ո՞ր թարգմանիչի։ Անահիտ Բայանդուրը, Իրինա Կարումյանը նրան լավ են թարգմանել եւ նա կարողացել է երևալ։ Ընտանիքի հայրը ամբողջ ժողովածուն եւ ընդհանրապես ահագին շարքեր ժողովածուների թարգմանվել են եւ լավ են թարգմանվել։ Աղասի Այվազյանին կարելի է թարգմանել միայն նրա համար, որովհետեւ թարգմանիչը թարգմանելիս հաստատ կսիրահարվի նրա արձակին եւ ձեռքը չի գնա հանկարծ վատ թարգմանել։ Բացառիկ արձակի վարպետ, որին միայն լավ մասնագետները պիտի մոտենան։ Թարգմանությունը չի կարող ամբողջովին գրողի ներկայացնել հանրությանը, այսինքն օտար, սակայն լավագույն թարգմանիչները ինչպես էլ անեն, ինչ որ ձևով կփրկեն ստեղծագործությանը, այլ ուրեմն ժողովրդների ներկայացնելու համար։ Իսկ Աղասի Այվազյանը աշխարհի գրող է։ Աղասի Այվազյանը որքան էլ գրում է հայնիքի մասին, հային է պեղում եւ նշանակ նա աշխարհի մարդ է, նա աշխարհի գրող է, իսկական։ Մենք կարող ենք մեր երկիրը ներկայացնել Աղասի Այվազյանի միջոցով, միևնույն ժամանակ նաև օգտվել նրա գրականությունից, բարեփոխելու մեր երկիրը, մեր հոգին։ Թե հարցը տվեցի, սակայն անմիջապես հիշեցի նրա սցենարով նկարահանված ֆիլմերը եռանկյունին մասնավորապես, որը թերևս մեր հայկական կինոյի լավագույն ֆիլմերից մեկն է եւ շատ հպարտորեն մենք այն ներկայացնում ենք աշխարհին։ Ոչ միայն դա, եռանկյունին այո, նա շատ էր սիրում, եռանկյունն ու շրջանը իր, նա ծանրագույն շրջան էր իր կյանքում, նա նոր էր եկել Հայաստան եւ նրա համար դժվար էր, նրան թվում էր, որ սցենարը պետք է իրեն ամբողջովին արտահայտի, այսինքն ինքը գլխավոր դերում էր, բայց չէ որ ֆիլմը առաջին հերթին պիտի խոստովանենք, որ ռեժիսորն է եւ այստեղ Հերիկ Մարյանը փայլել է, բայց ինքը էլ ավելի շատ էր սպասում այդ ֆիլմից, բայց Աղասի Այվազյանը միայն եռանկյուն, ինչ է, Աղասի Այվազյանը լիրիկական երթն է, հայրիկն է, որ ինքը չի ռեժիսորը, սակայն լիրիկական երթը իր ֆիլմն է, նա այստեղ հրաշալի ուրեմն որպես ռեժիսոր ներկայացավ, Աղասի Այվազյանը վառած լապտերի ուրեմն սցենարի եւ ուրեմն աշխատանքն իրենն է։ Նայեցի կանոնի, երբ ասացիք, որ եռանկյունի ֆիլմում Աղասի Այվազյանը իրեն չի տեսել, այսինքն հետաքրքիր դուք որ ուսումնասիրել եք, նկատի ունեք, որ նա ինչ որ բան այնպես չի գտել ֆիլմում, ինչ եթե կարել է։ Հերիկ Մարյանի հետ նրանք վաղեմի ընկերներ են եղել, այսպես մի քիչ ոչ թե կատակով լուրջ մանկապարտեզից սկսած, այսինքն Թիֆլիսյան շրջանից, նրանք միասին են եղել այդ քաղաքում, նրանք գետի մոտ են միասին եղել, մի պատմվածք ունի, ասում է գետի մեր մասը, հետաքրքիր պատմվածք է շատ։ Հերիկ Մարյանը իր կենսագրությունն է, այսինքն Հերիկ Մարյան եւ Աղասի Այվազյան հրաշալի
հրաշալի ընկերներ են եւ Հերիկ Մալյանի հետ այս համագործակցությունը տվեց իր պտուղները, սակայն Աղասի Այվազյանի կարծիքով ինքը իրեն պիտի տեսներ որպես սցենարիստ, բայց սցենարը միշտ կոտրվում է, որտեղ ռեժիսորի հայացքով է ուսումնասիրվում, իսկ Աղասի Այվազյանը այլ պատկերացում ուներ, ինչքան էլ որ մենք տեսնում ենք մեզ անթերի է թվում, որտեղ սցենարն իրենն է, ինքը այլ ձևով էր տեսնում եւ ավելի շատ սպասելիքներ եւ տանջվում էր ֆիլմի ընթացքում, բայց պիտի խոստովանենք, որ ֆիլմը իսկապես շատ հաջողված է, որովհետեւ այստեղ ներկայանում է ոչ միայն հրաշալի ռեժիսոր Հերիկ Մալյանը, այլև նաեւ հրաշալի աշխատանք կա, դերասանական հրաշալի կազմ կա, մեր ամենափառավոր դերասաններն են մասնակցել։ Եվ այդ մինիմալիզմը ողջ ֆիլմի ընթացքում Երանջունին մեր երկիրն է Աղասի Այվազյանի, որը փակ է, ներսում օջախն է, կրակն է վառվում է քուրան եւ մկրտիչների կերպարով հայրենիքն է ձևավորվում։ Բացվում է դուռը, պատերազմ է, դատարկվում է, բայց նա այլ նորից լցվելու ուրեմն հավանականությամբ է, այսինքն ընտանիք, տուն եւ աշխարհ, փոքր աշխարհ եւ մեծ աշխարհ։ Մեծ աշխարհում այո, երանկյունից դուրս մեծ աշխարհն է, երկիրն է եւ երանկյունին այն աշխարհն է փոքրիկ, որտեղ ձևավորվում է կյանքը։ Եվ այնտեղ եթե կա հարազատություն, քուրան կա։ Իսկ եթե հենց հարազատությունը մի քիչ թողնում է իր ափերը, ապա քանդվում է, պատերազմ է։ Այնտեղ հենց այդ պատկերներով էլ եւ նոր կյանքի ավետմամբ ավարտվում է գործը։ Հրաշալի պատմվածք է պարզ լեզվով, բայց մեր ժողովուրդը սիրեց այդ եւ ֆիլմը, եւ եթե կարդում են Վիպակը, սիրում են նաեւ Վիպակը, որտեղ գունեղ է։ Եվ նորարար է Աղասի Այվազյանը։ Դուք շատ առիթներ եք ունեցել շփվելու նրա հետ, հետաքրքիր է նրա վերաբերմունքը անկախ Հայաստանին, այն իրադարձություններին, որոնք տեղի ունեցան անկախ Հայաստանում, եւ նաեւ այն գրականությանը, որը ծնվեց անկախ Հայաստանում, ստեղծվեց։ Աղասի Այվազյանը ժամանակի հետ քայլող մարդ էր։ Նա ապրում էր իր երկրի թրթիռներով, նա ամենից զգում էր, այսպես օդի մեջ որսում էր ճիշտը, զգում էր ապագան, կանխորոշում էր, եւ այդ անկախության տարիները Աղասի Այվազյանի համար բեղուն ստեղծագործական շրջան կարելի է համար։ Նա գրեց հրաշալի շարքեր։ Դրանից հետո նա անդադ մտածում էր երկրի փոփոխությունների մասին, ուզում էր երկար ապրել, որ ապագան տեսնել, նոր կառուցված երկիրը տեսնել, նոր մարդուն տեսնել, գեղեցկությունները տեսնել, որը պիտի անպայման ինքը վայելեր, եւ տեսավ բավական շատ բաներ, դա շատ ուրախալի փաստ է, եւ նա միջևերջ գրեց անկախության տարիներին ստեղծվեցին հրաշալի ժողովածուներ, Տրիփը ստեղծվեց, մտքով հղացածը, պիեսներ հետաքրքիր, դրամատուրգ որպես նա երևաց եւ նա հզոր դրամատուրգ է եւ նա ներկայացրեց այն ինչ որ ուզում էր, այսինքն նոր մարդուն տեսավ, նոր մարդուն ներկայացրեց եւ մի ժողովածու էլ թողեց կիսատ, որը հետագան տպագրվեց նորից անկախության շրջանի, այսինքն անկախացման շրջանը նրա համար հետաքրքիր եւ հուսահատության եւ իհարկե վերելքի երկու տարուբերումներ ուներ, այսինքն մի կողմից հուսահատություն կար, որտեղ նոր պիտի ամեն ինչ ձևավորվեր եւ սկսվեր եւ նաեւ ուրախություն, որ առաջ ենք շարժվում եւ նա հույս ուներ, որ մենք պիտի կարողանանք։ Նա ասում էր, որ ամեն ինչ պատրաստ է եւ միայն կարգը պետք է հրվի, այսինքն պետք է շարժել կարգը եւ ամեն ինչ կընկնի իր տեղը, իր տեսլական ուներ, իր ծրագրերն ուներ, իր պատկերացումներն ուներ, որոնք կամաց լինում են։ Ես տեսնում եմ եւ համոզվում եմ կրկի, որ նա մեծ մարգարե էր, անչափ իր երկիրը սիրող, հայ մարդուն հասկացող, այսինքն արատները իմանալով, չէ՞ որ ամեն ժողովուրդ իր կյանքի ալեբախումներում բախվում է ոչ ճիշտ իրադարձությունների եւ չի կարողանում երբեմն իրեն ճիշտ դրսեւորել։ Ինչից է մեր կռվազանությունը, ինչու մենք չենք կարողանում միավորվել, ինչն է պակասում։ Այս ամենը հենց անկախացման տարիների ստեղծագործությունում էլ ավելի խորացավ։ Հենց Աղասի Այվազյանը բարձրացրեց այդ խնդիրը, այսինքն հարցը ձևակերպեց, թե փորձեց հարցի լուծումը գտնել։ Գրողները անպայման չէ որ հարցի լուծումը գտնեն, նրանք տալիս են պատկերը, եթե միայն պատկերը տան արդեն շատ սուր ձևով, արդեն բարձ կնի թե ուր պիտի գնա, այսինքն կյանքը ինչ ուղղությամբ պիտի շարժվի, որտեղ նրանք մեծ կանխորոշողներ են։ Աղասի Այվազյանը ազգի շարժման համար որոշակի թերություններ էր տեսնում, շատ նուրբ ինքը ցույց էր տալիս, մի քիչ ժպիտով, մի քիչ ծիծաղով։ Առաջին հերթին նա գտնում էր, որ մենք չենք կարողանում, ինչքան էլ որ սիրում ենք միասին լինել, հաճախ կռվում ենք, հաճախ բարձրաձայն ենք խոսում, մենք չենք կարողանում լավ լսել իրեն,
իրար։ Մենք թողնում ենք մեր հայրենիքը եւ փաստորեն դա ինք ամենամեծ ողբերգությունն էր տեսնում եւ մի գործ ունի, որ կոչվում է կոմպոզիցիայի հարց, հենց անկախացման տարիներին գրված պատմվածք է։ Նա այստեղ ասում է, որ բոլորը գնում են, մեծ նավ է պատկերում, Գուրգեն Մահարին, Աիդան, մյուսը եւ այլն, բոլորը գնում են, բայց համոզված է, որ մի օր կվերադառնան եւ ասում է կոմպոզիցիայի հարց է, ով ինչպես, բայց բոլորն են գալու այստեղ։ Սա մեր հայրենիքն է եւ բոլորը պիտի գան։ Այդպես էր տեսնում։ Որ գրականությունն էր նրա համար բազային եւ որի վրա ստեղծվեց իր գրականությունը եւ նոր թերևս արդեն անցնեի նոր գրականության համեցեք։ Պարականոն ժողովածում շատ լավ տալիս է, թե ովքեր են այն, այսինքն ողնասյունը, այսինքն այն մարդիկ, ովքեր ձևավորել են Ղասիա Այվազյանի ճաշակը։ Դա առաջին հերթին Չարենցն է եւ նաեւ Սարոյանը։ Հիմքում Սունդուկյանը, Սայատնովան, Թորոս Ռոսլինը, Թամանյանը, ամենամեծ տեղը, որին նա հրաշալի վեպ նվիրեց, Բոհեմվասն շենքի եւ շինության, նա պաշտամունք ուներ Թամանյանի հանդեպ եւ նա կարծում էր, որ իր երկրի բարենորոգման հիմնադիրներից մեկը Թամանյանն է եւ դրա համար Թամանյանի կերպարին մանրակրկիտ վերաբերմունք ցույց տվեց եւ շատ լավ կնի, որ ֆիլմ ստեղծվի, որտեղ շատ լավ երևա այդ սերը եւ ինչու հենց Թամանյանը, որովհետեւ շատ կարեւոր ներկայություն տեսավ։ Լուրջ էր նաեւ Չարենցի նկատմամբ վերաբերմունքը եւ հիմքում կրում էր նաեւ Թումանյանին, սակայն երբեք եւ ոչ մի տեղ նա չի ասել դրա մասին, որքան ասել է Չարենցի ասենք Ռոսլինի, Սունդուկյանի եւ մյուսների, բայց հատուկ վերաբերմունք նկատվում, այսինքն հիմքում երևում է Թումանյան եւ Ղասիա Այվազյան աղերսները։ Ես ուզում եմ, պատրաստվում եմ հոդված ներկայացնել, որտեղ պետք է համեմատեմ այս երկուսին, որտեղ նրանք երկուսն էլ Վրաստանում են ապրել մեծ ժամանակատված եւ ստեղծագործել, այո, Ղասիա Այվազյանը մինչեւ 40 տարեկան է այնտեղ է եղել եւ նրանք շատ այսպես ներքին աղերսներ ունեն։ Նույնիսկ մի պատմված կա, որ չի զիջում Գիքորին, մեր տխրությունը Կերժոյի շուրջ։ Ուղղակի այստեղ աղջիկ է հերոսուհին եւ այնպիսի խորք ունի, որ եթե լավ ուսումնասիրվի, մենք տեսնենք, որ մենք մի Գիքոր էլ, այսինքն այդ չափի եւ այդ մասշտաբի գործ ունենք, որպես արձակ ստեղծագործություն պատմվածքի ժանրում։ Մեր տխրությունը Կերժոյի շուրջ ոչ մի բանով ետ չի մնում։ Պետք է լավ պեղվի այդ պատմվածքը եւ մեզ նորից մարտահրավեր է մյուս մարդու նկատմամբ զգոն լինել, ուշադիր լինել, չվրիպել, բաց չթողնել, սիրել, տեսնել, չջարդել բարին, չկոտրել եւ մենք Աստծո առաջ մեր, այսպես ասած, հիմնական աշխատգործը եւ պես երթումը պիտի ունենանք մյուս մարդուն չվնասելու պայմանով։ Սա է Ղասիա Այվազյանի խնդրանքը այս պատմվածքում։ Երբ մի առիթով Հովանես թերևս 1-2 ամիս առաջ ինձ վաղ վիճակվեց նրա հետ հարցազրույց անել, իհարկե հեռախոսազրույց էր ավելի ստույգ, եւ ժամանակակից գրականության մասին հարց տվեցին, նա տվեց մեկ անուն, թեև փորձում էր ասում որ վատ գրականություն չէ եւ այլն, բայց նա տվեց միայն Արմեն Շեկոյանի անունը, ասաց որ շատ համակրում է նրա ոճը եւ այդ նախաձեռնությունը հայկական ժամանակ այդ վեպը հետաքրքիր է թե այլ ինչ գրողների է առանձնացել եւ առհասարակ ինչ վերաբերմունք ուներ ժամանակակից գրականության մասին։ Նա կարդում էր բոլորին, բայց ես ոչ մի անգամ առիթ չի եղել խոսելու դրա մասին, թե ում է այդ շրջանում նախընտրում, սակայն ես գիտեմ, որ բարեկամաբար է վերաբերվել եւ նա առաջին հերթին մեծ հարգանք ուներ իր ժամանակակցի հանդեպ Հրանտ Մաթեւոսյանի։ Ես շատ լավ գիտեմ դրա մասին, որովհետեւ մեծ էր այդ համակրանքը գրականության, նա շատ ուշադիր էր, որովհետեւ նրանք էլ շատ ընդհանուր նմանություններ, այսինքն հայացքը երկրին սիրո մասին է խոսքը, երկրի նկատմամբ պաշտամունքը երկուսի մոտ էլ ակնառու է, ընդհանուր նման, որպես երկու մեծ, նրանք շատ հետաքրքիր ընդհանրություններ ունեն հայրենիքին ուղղված իրենց հայացքով։ Ես գիտեմ նրա մեծ, այսպես հարգանքը Հրանտ Մաթեւոսյանի արվեստի հանդեպ, դա ինձ հայտնի։ Իսկ մյուսերին նա կարդում էր, ես համոզված եմ, որտեղ նրա սեղանին միշտ կային ամսագրեր, նրա սեղանին կար բառարան, նա միշտ բառարաներ կարդում եւ միշտ կային շատ ամսագրեր, որտեղ նա կարդում էր ժամանակակիցներին։ Նկատեցիք, որ հատուկ վերաբերմունք ուներ Թորոս Ռոսլինի նկատմամբ եւ այլն եւ չմոռանանք, որ հենց Ղասիա Այվազյանը ինքը նկարում էր։ Հետաքրքիր է նրա նկարչությունը իր գրականության հետ համադրելի են, համեմատելի են։ Ղասիա Այվազյանի բոլոր սերերը արվեստի
Բոլորը բխում են գրականությունից։ Ինչ պատկերել է գրականության մեջ, ես երբ նայում եմ նրա կտավները, ես տեսնում եմ կարծես վերցրել վրցինը թաթախել եւ նույնը պատկերել է։ Հայացքը, մեղմությունը, մարդու նկատմամբ խորագետ վերաբերմունքը, ինքը, վերջապես իր ներկայությունը, իր մոր ներկայությունը, որը առանցքային էր գրականության մեջ, Աղասի Այվազյանը զարմանալի վրցնումներ է արել մոր կերպարի շուրջ։ Անի, երբ ես պատրաստվում էի հաղորդման եւ բազմաթիվ հոդվածներ էի ընթերցում, որպեսզի կարողանամ ձեզ հետ զրույցը վարել, իրոք շատ զարմացա մոր հանդեպ իր վերաբերմունքից եւ գրականության մեջ եւ գրականությունից դուրս եւ ինչ որտեղ այդ այսպես սևեռված վերաբերմունքը թերևս հատուկ էր նաեւ Շիրազին, դա հիշեցրեց։ Այո, Արցախում բացառիկ վերաբերմունք Աղասի Այվազյանի մոտ կա այդ վերաբերմունքը մոր կերպարի հանդեպ, դա անբացատրելի բան է, դա գաղտնիք կարծես լինի, դա ինչ հետաքրքիր զորություն է մոր ներկայությունը որդու կյանքում, շատ ուժեղ ներկայություն է, դեռ առաջին ժողովածուում Անձրևը կա խաղաղության երգ վերնագրով մի պատմված, որը նվիրված է Եղիսաբեթ Այվազյանին, դեռ առաջին իսկ ժողովածում նա մորը տեսել է, իսկ հետագա ժողովածուներում եւ առանձին ստեղծագործներ Մանվանդ Ալիբի ժողովածուում շատ կան ստեղծագործներ, որոնք միայն մոր մասին են, սակայն վաղ շրջանի մի գործ կա, որը լուրջ պատմվածք է շատ Աղասի Այվազյանի ստեղծագործական ժառանգության մեջ Պորտը վրան Մարթայի կերպարն է, որը որդուն խնամում է միջև իր կյանքի վերջը, այսինքն մոր եւ որդու բացառիկ կապվածություն կա։ Եվ Աղասի Այվազյանը ընթերցողի առջև դնում է այսպիսի մի հարց. բոլոր որդիներն են սիրում իրենց մայրերին, իսկ ինչպես են մայրերը սիրում որդիներին, այստեղ արդեն լուրջ հետաքրիր մտորելու բաներ կան, որտեղ հնարավորին կան դեպքեր, կան ստեղծագործներ, որտեղ մենք տեսնում ենք ոչ անթերի մոր կերպարը, նա նույնիսկ այդպիսի կերպար է բերել, որը կարող է լքել որդուն, որը կարող է չհասկանալ որդուն Եվ ծեր Եփրաքսին եւ նրա տարեց տղան իցա գլուխ գործոց է, որտեղ իստում է անձնական փոքրիկ դրվագներ էլ կան, որտեղ նա հարցեր է տալիս մորը, դա պետք է կարդալ, դա այնքան հետաքրքիր երկխոսություններով եւ բացականչություններով կյանքի դեմ նույնիսկ հատվածներ ունի, որ ինչու հարցը մորից է ուզում ստանալ, ինչու այսպես եղավ։ Չգիտենք ինչ, բայց ինչուն մայրը պետք է ասի։ Միջև վերջ որդին կարճած է մորից, այսինքն նրանք միասին են։ Իսկ վերնագիրը ծեր Եփրաքսին եւ նրա տարեց տղան, այսինքն երկուսն էլ մեծ են, բայց մեծի տարբերություն կա ծեր եւ տարեց նույնիսկ այստեղ ինքը Թեևանի համաձայնեք, որ կյանքում նաեւ բազմաթիվ են դեպքերը, երբ այդպես միանշանակ չի կարելի ասել, որ բոլոր որդիները այդպես նվիրված են իրենց ծնողներին եւ այլն, այսինքն դա եւս որոշակի հարցականներ ունի ուղղված որդիներին ինչու Որդինները այստեղ պատկերված են հետաքրքիր ձևով, այսպես հա ճակերտների մեջ կամ վերցնենք անմեղ, այսինքն որդին այստեղ այլ հարթություն պետք է դիտարկենք Աստծուն որպես հայր, նաև այսպես ծնող եւ որդուն որպես որդի ուղղակի, որպես մարդ։ Աղասի Այվազյանը հոր ներկայությունն էլ է առանձնացնում, նա ընտանիքը երկու սյուների միջոցով է պատկերացնում, ընտանիքի հայրը, այսպիսի վերնագիր է դրել իր ամբողջ մի մեծ վիպակի, որը լավ վիպակ է, շատ հաջողված ընտանիքի հայրը եւ ժողովածն էլ է այդպես կոչվում։ Եվ նա ժամանակին մեղադրում էին հոր կերպարը այսքան բարձրացնելու համար։ Մտածում ես, որ վերջ նա հայրապաշտ է, բայց երբ նայում ես մոր մասին գրված ստեղծագործություն, տեսնում ես նաեւ մայրապաշտ է։ Այսինքն այս մարդը ողնասյունը ընտանիքի երկու հիմքերի վրա է տեսնում հոր եւ մոր։ Իսկ հետաքրքիր է Աստծո հետ նրա փոխհարաբերություններն ինչպես են ծնողներից խոսեցինք։ Աստծո նկատմամբ բացառիկ, նույնիսկ ստեղծագործներ կան, որոնք միայն Աստծո մասին են։ Պաշտամունքն այնքան է, որ նա ուղղակի խորություն է դնում դրա մեջ, այսինքն խոր ենթաշերտեր է դնում։ Նա, այսպես ասեմ, մի փոքր կարող է դժվար բառ եմ ընտրում, բայց վախենում էր, այսինքն կա երկչոտություն, այսինքն Աստծո նկատմամբ եղած վերաբերմունքը այնքան խորն է եղել իր մեջ, որ նա նույնիսկ չի կարողացել, այսինքն առանձին կերպար ստեղծել նրա համար, բայց կան ստեղծագործություններ, որ հենց Աստված բառը կա այդտեղ, օրինակ Աստված եւ ժամագործը, այդպես հրաշալի մի պատմվածք ունի Ալիբի ժողովածուում, որտեղ ամեն ինչի պատճառը նա վերևից է նկատում, երբ չի կարողանում հաղթահարել դաժանությունը մարդկային, նա գտնում է, որ Աստծո ուրեմն ներկայությունը պիտի փրկի։ Հենց այդտեղ մեր տխրությունը կեժոյի շուրջ նա վկայակոչում է Աստծո ներկայությունը, որ մենք Աստծո առջև խնդիր ունենք, այսինքն պիտի պատասխանենք մեր արարքների համար։
Նա շատ մոտ է այդ երևույթին, բայց եթե մյուսները հեշտությամբ կարողացել են ստեղծել, այսինքն այդպես պիտակ թղթին հանձնել, ինքը երկյուղացությամբ է մոտեցել խնդրին, խորքերում պիտի տեսնենք։ Եվ դա իսկապես հետաքրքիր գրականություն է Աստծո մասին։ Առանց շատ կերպարներ ստեղծելու հետաքրքիր գրականություն է Աստծո մասին։ Աղասի Այվազյանը նաև փիլիսոփա է։ Ես ուզում եմ վկայակոչել նրա մի հաղորդումը, որը այսպես շատ ինչպես ասում են մեղվել է, դաջվել է ուղեղում, երբ լրագրողը մի հեռուստա հարցազրույցի ժամանակ հարցրեց, թե ի վերջո որն է կյանքի իմաստը, բոլորս անհամբեր սպասում ենք ինչ պետք է պատասխանի գրողը, նա ասաց, որ կյանքի իմաստը իր կարծիքով ապրելն է եւ պետք չէ այլ ինչ-որ բարդ պատասխաններ փնտրել, այլ պետք է ուղղակի ապրել։ Այո, դա ես չեմ զարմանում, հրաշալի պատասխան է տվել, հրաշալի, ուղղակի դրանից ավելի լավ ես չէի կարծում, որ նա այսինքն իսկապես ճիշտ պատասխան է։ Իր ստեղծագործները հենց օգնում են ապրելու։ Նա այնպես է գրել, որ երբ կարդում ես դրան, կարծես թե բոլոր դարպասները բացվում են դեպի մարդը։ Ուղղակի օգնում է այս գրականությունը ապրելուն, հանգիստ եւ խաղաղ։ Շատերը ասում են, որ ապրելու իմաստը ինչ որ բան ստեղծելու մեջ է, բայց պետք է նախ ապրել, որ ստեղծել, իսկ ինչպես ապրել, Աղասի Այվազյանը տալիս է բանալիները, ցանկացած գրող, մեծ գրող, իսկ Աղասի Այվազյանը մեծ գրող է եւ մենք չպիտի վախենանք ասելու, որ բացառիկ հետաքրքիր երևույթ է եւ մեծ է, իսկական մեծ է, շատ մեծ է։ Այդ իմաստով հենց նրա գրականությունը մարդուն օգնում է իսկապես լիարժեք ապրել եւ ոչ թե շատերը տառապանք են տեսնում, բայց եթե չտառապես, ինչպես պիտի ապրես։ Թե տառապանքը տեսնելուց պետք է գրականություն չընթերցես, այդ դեպքում թերևս լուրջ որևէ գիրք այդպես էլ չընթերցես։ Անի, բայց ասացեք նաեւ մեր ունկնդիրներին եւ ինձ, որ շատ են անթիվան համար են գրքերը եւ որոնք անհրաժեշտ է կարդալ կյանքի ընթացքում եւ կարճ այն ժամանակը, որը մարդը ապրում է։ Այդ դեպքում ուղղակի որպես հաղորդման վերջաբան կցանկանայի մեր ունկնդիրներին ասեք, թե ինչու հատկապես նրանք իրենց ժամանակը պետք է հատկացնեն եւ դուք այդպես գտնում եք, որ պետք է հատկացնեն գրող Աղասի Այվազյանի ստեղծագործությունները ընթերցելու համար։ Աղասի Այվազյանի ստեղծագործությունը կարդալու համար դժվար բան չկա, այդ ուղղակի պետք է բացել եւ սկսել կարդալ։ Եվ պետք է հաղթահարել, ինչպես են ֆիլմը հաղթահարում, չէ՞, կամ կտավը, պետք է նայես, չէ՞։ Նկատի ունեի, ինչու ընտրեն բազմաթիվ այլ գրողներից հենց Աղասի Այվազյանին եւ ինչու ընթերցեն նրան եւ ոչ դիցուք շատ այլ մեծերի։ Որտեւ դա գրականություն է մարդու մասին, դա գրականություն է մարդու հոգու մասին, երկրի մասին, երկրում խաղաղ ապրելու մասին, երկիրը գնահատելու, ազգային գրականությանը ծանոթանալու եւ նաեւ հեռանկարները, մեր երկրի հեռանկարները տեսնելու համար, նաեւ իմանալու մեր մտավոր մշակույթի գանձերը տեսնելու եւ կերպավորված տեսնելու համար, շատ գույներ տեսնելու համար, հարաբերություններ տեսնելու համար, մարդկության մոլորակի պատմության դրվագները ճանաչելու համար, սեփական հոգին ճանաչելու համար, թշնամուն հասկանալու համար նաեւ, բռնակալին հասկանալու համար, բարբարոսին, մարդասպանին, մոտիկ մարդուն, հարազատին սիրելու եւ պահպանելու համար, այսինքն գրականություն մարդու եւ աշխարհի մասին։ Ուզում ես բաց կարդա Աղասի Այվազյան, վերջ։ Շնորհակալություն Անի, հետաքրքիր եւ անչափ օգտակար զրույցի համար, հարգելի ունկնդիրներ, կարծում եմ, որ Անի այս խոսքերից հետո իրոք մեծ դժվարություն չի ներկայացնի բացել Աղասի Այվազյանի ժողովածուները եւ ընթերցել։ Մենք առաջիկայում եւս Անի եւ այլ գրականագետների միջոցով կփորձենք ներկայացնել շատ այլ գրողների, որոնց անունները ցավոք այսպես լայն շրջանառության մեջ չեն, սակայն որոնք շատ հետաքրքիր են եւ մեծ ասելիք եւ շատ կարճ կյանք են ունեցել նրանցից շատերը։ Ամեն դեպքում Անի եւս մեկ անգամ շնորհակալություն, մենք կհանդիպենք արդեն հաջորդ ուրբաթ, տեսություն։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հայելի հաղորդաշարից։ Հեղինակ Լիլիթ Ավագյան